դրված դատական նիստում, վճռաբեկության կարգով քննելով, անվաստանյալ Դավիթ Ռաֆայելի Խաչատրյանի նկատմամբ, ՀՀ քրեական օրենսգրքի 104 հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետով և 112 հոդվածի 1-ին մասով Տարուշի մարզի ընդհանուր իրավասության դատարանի 04 հուլիսի 2014 թվականի դատավճիռի դեմ պաշտպանի վերաքննիչ բողոքը, ղեկավարվելով ՀՀ քրեական դատավարության օրենսգրքի 393, 394, 402 հոդվածներով ՀՀ վերաքննիչ քրեական դատարանը որոշեց ՀՀ Տավուշի մարզի ընդհանուր իրավասության դատարանի 4 հուլիսի 2014 թվականի դատավճիռը քրեական գործով ըստ մեղադրանքի Դավիթ Ռաֆայելի Խաչատրյանի ՀՀ քրեական օրենսգրքի 104 հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետով և 112 հոդվածի 1-ին մասով թողնել օրինական ուժի մեջ մերժելով պաշտպանի վերակրնիչ բողոքը։ Որոշումը կարող է բողոքարկվել ՀՀ վճռաբեկ դատարանին հրապարակման պահից 1 ամսյա ժամկետում։ Որոշման պատճենը կողմերին կտրվի օրենքով նախատեսված կարգով և ժամկետում։ Դատական նիստը հայտարարվում է ավարտված։ Thank you.